Սփանիջ քո եսը հիմա մայիսի 3։ Գահնկեցան ել եսը այդ եթելադրանքը, բայց նրա տեղը հարկավոր է դնել սերը եւ ինքս ճանաչելու դիտությունը։ Եսը ոչ միայն հարկավոր է գահնկեցանել, այլև սփանել։ Ներած եսը բանդարควած եսը չէ։ Բանդարควած եսը արհասարակ վնասելու շատ ավերի ունակ է։ Ուսուցման ամբողջ նպատակն է սփանել եսը։ Լինի դա իմ դեպքում, երբ ես ուսուցանում եմ ձեզ, թե ձեր դեպքում, երբ սովորեցնում եք ուրիշներին։ Սակայն ամեն հարվածի փոխարեն, որ հասցնում եք ապրող եսին, դուք բարտավոր եք միաժամանակ ընդունել եւ ամուր բռնել նոր կանքը։ Այն կանքը, որ պիտի ունենակ ինք լինելով։ Մեռած եսից չէ, որ պետք է բախենակ, այլ կամակոր իբրև ջերի ընկած ու արքելափակված եսից։ Այդ եսը անհամեմատ ավելի համար ու եսակենտրոն է։ Կանազատ թողնovac եսը, բայց ձեզ իմ որդիներ, ես սովորեցնում եմ մի ավելի բարձր դիտականորենք։ Ես թելադրում եմ եսի մահը։ Եսը ճնշել բանդարջելը չէ որ սովորեցնում եմ, այլ ուղակի սپانելը։ Այդ ժամանակ է որ ձեր փոկրիկ եսի կյանքը կփոխարինվի Աստվածային կյանքով։ Եսը սپانելուց հետո է որ ես կարող եմ խոսել հստակ վիրավորանքներ ներելու մասին։ Իմ հրամաններից մեկը այս է։ Եթե կամենում ստանատ, եք իմ կողմից ներում ստանալ, նախ դուք պետք է սովորեք ներել։ Սակայն ինչ որ դուք դու չեք նկատում այն է, որ դուք, այսինքն ձեր մեջ ղաց եսը երբեք չիներում վիրավորանքները։ Դրանց <Thing -i> մասին մտածելն իսկ նշանակում է, որ եսը ավելի կարևոր է, քան բուն վիրավորանքը։ Եվ այդ է պատճառը, որ վիրավորանքը ղացից շատ ավելի մեծ է երևում։ Ոչ բարեկամներես։ Ինչպես որ ամեն մի ճշմարիտ ծեր Աստուծ է եւ Աստված է այդպես էլ ամեն մի իսկական ներում Աստուծ է եւ Աստվածային է եսը չի կարող ներել սپانեք եսը վերջ տվեք ներելու փորձեր անել նրանց նկատմամբ ովքեր նեղացրել կամ վիրավորել են ձեզ անիրավված կամ վիրավորված լինելու մասին մտածելն իսկ սխալ է ձեր նպատակը թող լինի եսը սپانել հիմա ձեր արորիա կյանքի մեջ Այդ ժամանակ միայն կտեսնեք, որ մեջտեղում չի մնացել մի բան, որ անկամ վիրավորանքը մտաբերի, որովհետև միゃք վիրավորված է, եսը ներած է արդեն։ Այնքան ժամանակ, քանի դեռ վիրավորանքը ձեր մեջ կնե գալիս, դուք ձեզ փաստորեն խափում եք, կարծելով, թե ներել եք արդեն։ Երբեմն վիրավորանքների ներելը թակնվում է միայն ձևիդակ եսի կանքը գախտնորեն սնուցելու համար։ Շատերն են իրենք իրենց խափում այս բանի մեջ։